Серёжа, Богдан Production, Айскис, это мимо кислом, ушатый для секс. Ես ծնվել մեծացել եմ Հայաստանում, իսկ հիմա կյանքս կառուցում եմ օտար երկրում ու չգիտեմ ես կյանքը ինձ միշտ նենց ա ստիպում, որ ես անպայման իմ տնից հեռու եմ ապրում, դեմից կարոտը խեղտում ա ու դու քշվում ես, ուզում ես հետեթաս, բայց չգիտեմ խիլրվում ես, օտար հողը ոտդ կապում ա ու դու հետ զգում ես, բայց ժամանակի ընթացքում համակերպում ես. Շատ շատերն են գալիս տեղ ապրում ու շատ քչերն են իսկական հայ մնում, ես հիշում եմ իմ փոխած քաղաքները ու սաղ տեղ հարազատ հայ համայնքները, որտեղ շատ սիրուն լվում են իրանց փողերը, իրանց դերասանությունն ու կապրիզները. Ես ձեր հետ կեղտոտ փնթի կուխնեն տեսել եմ ու հիմա հայ ազգիս հետ ես կիսվում եմ. Գիտե քանի տեսակ հայ եմ ես ընդետեսել, քանի օգու մասկա եմ ես տրակցրել, քանի ձևի հայ աղջիկ եք եմ ես ճանաչել, որ դաժե թուրքերի հետ են կայֆեր արել. Արա դե դուք ուրիշ եք, դուք գլամուրնի եք, կանտակտում մեր 2000-ատ ընկեր ունեք, ձեր լկտի նկարներին սխ կամենտարիա են թողում, ձեզ դզումա գնալով ավելի եք հանվում. Խացիացա խես բապշը զարմանում, հենա Հայաստան նույն բաննա կատարվում, դե ոնց ասում են ձուկը գլխի ծապդում ու եկը ծառնել արմատիցը չորանում. Արա որ լսում եմ նատուրը չեմ հավատում, Հայաստանում պարսիկները հայ աղջիկ եք են քշում, սեքս պարտիներ լիզբի ու գեյեր մթում զարգացած եսի մինչ ապուստիլներ. Արա դուք հայ եք, մի հատ ձեզ հավաքեք, մի հատ ուշքի եկեք, մի հատ ռեստար ծխմեք, մեր 10,000 տարվա պատմությունը սաղ մաղտրում ա ձեր բողությունը. Իմ պատրիոտիզմը հասել ա ֆանատիզմի, մարդիկ համեմատում են էտի նացիոնալիզմի. Ես նացիոնալիստ չեմ, ես հայրենասեր եմ, էդ երկու տարբեր ազգացողություններ են. Ես ապրում եմ օտար երկրում, հարգում եմ ես հողը, 50% օտար մարդկանց մեջ ա անցնում իմ օրը. Ոնց կարամ նացիոնալիստ լինեմ, հասկացեք, մի հատ խորացեք ու մի դուս տվեք. Ասա ոնց դուս չտան, դրանք դոտ գլոխ են, վրտստելուց բացի ուրիշ բան չգիտեն. Չեք ուզում օգնել, գոնե մի խան գրեք, կամ էլ խոսալուց առաջ պատմություն սովորեք. Էդում ես համայնք ու սախին նվիրվում ես, անում ես, օգնում ես, ինչով կարում ես, ու իրակ ճոգում են, որ քեզ բեսան բռնել են, դերը համար էլ կոհետ բեսացվետ են. Բայց դեպ որ պատձերշկայապետ մեր հայ մարդուն, իրանք ասում են աղբերս իդինակ. Մենք փող չունենք, չենք արա քեզ օգնենք, մենք մենակ փող ենք հավաքում, որ էդ սաղուտենք. Գնա կոնսուլ սպան, դե քեզ կհասկսնեն, կակրասըն դե քեզ մի հատ ընեց կբացատրեն. Որ ախպեր եկել ես, դե պատրաստի փող կանաչ, մեր մոտ հայությունը սարկած ա բիզնես լանչ. Ամեն կես տարին 1000 համայնք են բացում, ժամանակի ընթացքում էդ սաղ բազմացնում. Ամեն համայնք իրա ջահելություն ունի, խնդրեմ հիմա ջահելությունը ինչ կսովորի. Մենք ես համայնքից եք, դուք էդ համայնքից եք, ու վսյո մենք ձեր է տալարնելու չունենք. Այդ գլող մենք սաղս հայ ենք ու մի մորացի ոլոտարության մեջ ենք. Բայց դե փառք Աստծո, որ կա ինձ նման, ափսոս հայ իրանք քիչ են, բայց իրանք կան. Պատրիոտ մեր հայ տղեքը, հայասեր մեր հայ քուրիկները, որ գիտեն հայ լեզուն ու պատմություն ու միշտ օգտակար են մեր հայությանը. Գիտեք ինչքան եմ ես ձեզանով հպարտանում, ինչքան եմ ուրախանում, որ ձեզ եմ հանդիպում. Բարևներ Պալտավայի պատրիոտներին, բարևներ Խարկովի հայասերներին, բարևներ Դանեցկի մեր հայ ազգին, բարևներ Կրիվոյ Ռոգ, բարևներ Լվովին, Ղրիմ, Սիմֆերոպոլ, Սևաստոպոլ, Ադեսա, Հեկատե ու իսկական հայերին ես տեսա. Բարև Դնեպրոպետրովսկ, բարև Զապարոժա, մեկ էլ բարև Կիևին, որ միշտ իմ հետ ա. Ես երկը հասկացողների համար ա, այն մարդկաց համար, որոնք ջոգում են, թե ինչ եմ ուզում ես էսքանով ասեմ. Խոսքեր վեց դոստերի համար չեն, որոնք կարող ես քանից հետո տենց էլ բան չջոգեն իմ ասածներից. Հլե կարող եմ հետևից էլ մի բան վլտցնել, բայց դե գիտեք, որ իմ չի. Ինչ ուզում եք խոսակ արա իմ հետա, իմ հայ ազգու ինձ հասկանում ա.